Ես նորից եմ կրկնում, խնդիրը նրանում է, որ մարդիկ հայտնվել են անգելանների մեջ, և նրանք ստիպված են գնալ այդ քայլին, և դա չի նշանակում, որ բանկերը և վարկային կազմակերպությունները դրանից պետք է օգտվեն, իսկ կառավարությունը չպետք է մտածի, թե ինչ քայլեր պետք է ձեռնարկի, որպեսզի այդ մարդկանց օգնել. Եթե երեխա սոված է, ուտելու հաշ ունի, ինձ է մարդը ամեն ինչի տակ կստորագրի. Եվ այստեղ խնդիրը նրանում է, որ պետք է կառավարությունը մտածի այդ քաղաքացիների մասին։